ինչու՞ է ընդունվել։ Դե փող նախարարը խոսքատել է, որ պետք է մտերի խաղողը տարբեր զավոդներում մեր նպատակը այն էր, որ մենք մեր մտերքը հանձնենք մեր մարզում, Արմավիրի մարզում, որ չգնայինք ուրիշ տեղեր, Արարատ, Վերի, որտեղ այդ հնարավորությունը չունեին գնալու։ Հիմա փոխնախարարը վստահեցրեց, որ մինչև երկու շաբթի օրը բոլոր հարցերը լուծված կլինի, կտանենք մտերենք։ Նախորդ անգամ էր եւ էկոնոմիկա։ Դե նախորդ անգամ ասեցին, նորից վստահեցին, բայց կեսը արեցին, կեսը մնացել էր, դրա համար այն մնացած կեսն էլ եկա, որ իրանց հարցերը լուծեին։ Լուծեցին բրցալ։ Դուք հանդիպման էիք, ինչ էի որոշվել, մանրամասնությունը ներկայացնեք, ի վերջո ինչ որոշվեց։ Քնարկեցինք գումարի պահով, մթերման պահով, հստակեցրինք երկու շաբթի օրը, ամեն ինչ նորմալ է, պիտի որ իմ խելքով, պարոն Խոջոյանի ասածով։ Այսինքն մնացած բոլոր գործարանները կվերցնեն այն։ Բոլորը չէ, մի քանի գործարան կա, որ կվերցնեն, որից մեկը գերեզոր ձևով 30,000 տոննա խոստացել է մթերի։ Որ ընկերության մասին է։ Բակրատ գրուպ ոնց որ, ոնց որ, եթե չեմ սխալվում, 30,000 տոննա կմթերի։ Նախորդ անգամ էլ էիք եկել, հանդիպեցիք, զրուցեցիք, սակայն այսօր կրկին բողոքի ակցիա էիք իրականացնելու։ Ոչ թե բողոքի ակցիա էր, այ մեր խոսակցությունը հստակեցնելու համար ամեն ինչը, ես չի որ բողոքի ակցիա էր եղել։ Հստակեցրինք ամեն ինչը, վարկը տրամադրել են, ավելի ճիշտ տրամադրելու են, երևի թե 2 կամ 3 օրից մթերումը կկազմակերպի Արմավիրի մարզը։ Եվ գները կարգավորվել է, որովհետև գինը նվազեցվել էր եւ 100-ից 110 դրամով էր մթերվելու։ Ինչ գին են ձեզ առաջարկել։ Գինը կոնկրետ չենք խոսացել, բայց մոտավորապես ինձ թվում է 130 սամանը։ Պակաս չի լինի, ավելը երևի արդեն քննարկման փուլում կլինի։ Գոհացրեց այսօր հանդիպման արդյունքները։ Այս տարվա հա ոչինչ, հարմար է։ Մնաց մթերումը կազմակերպենք, եթե դել կազմակերպենք նորմալ է։ Ինչ եք կարծում, որովհետև ձեզանից շատերը թերահավատորեն են մոտենում, որ ի վերջո խնդիրը կլուծվի։ Ամեն մարդ իր խելքն ունի, իր հասկացողությունը կա, ինչ կարամ անեմ։ Իմ խելքով, իմ հասկացողությամբ պետք է որ լուծվի։ Պետք է որ լուծվի, հստակեցվել է ամեն ինչ։ Շնորհակալություն։